Չնայած կորոնավիրուսով պայմանավորված միմյանցից առանձնանալու սահմանափակումներին, գերմանացի զույգը որոշել է ամուսնանալ առանց ծնողների, հարազատների կամ ընկերների։ Երկրում տիրող մեկուսացման պատճառով ոչ ոքի թույլ չեն տվել ներկա գտնվել Քյոլնի պատմական սրահում ամուսնության արձանագրմանը, բացի զույգի վկաներից։ Ամուսնական երդումը տալուց հետո 32-ամյա Մաթիաս Դեվալդը և 34-ամյա Սառա Միշել Դյուարդը կարող էին տեսնել, թե ինչպես են հարազատները շնորհավորանքի բաժակ բարձրացնում շենքից դուրս։ Եվ հետաձգել հարսանիքը նույնպես լավ գաղափար չէր, այս պահին չկա հստակություն այն մասին, թե երբ մենք կարողանանք անել դա։ Այս տարբերակը ևս գեղեցիկ էր, շատ զվարճելի, և մենք հարսանիքը ուղիղ հեռարձակմամբ կիսեցինք մեր ընկերների հետ։ Կորոնավիրուսի պատճառով աշխարհում փոխվել է նաև ամուսնությունների գրանցման արարողակարգը։ Հարսանյաց զույգը կարող է բերել առավելագույնը 2 վկա, իհարկե գրանցամատյանները պահում ենք հեռավորության վրա և հետևում ենք հիգիենայի կանոններին։ Ցավոք մենք չենք կարող շնորհավորել ձեռք սեղմումով, բայց իհարկե շնորհավորում ենք իսրտե։ Քաղաքի իշխանությունները հայտնում են, որ կորոնավիրուսի համաճարակի պայմաններում Քյոլնում առաջիկա օրերին նախատեսվող բոլոր հարսանիքների կեսը չեղարկվել է։ Այս սահմանափակումները կգործեն առնվազն մինչև ապրիլի 19-ը։ Եվ հիմա մենք տուն ենք, միգուցե այնտեղ մեզ մի քանի ոգի սպասում են, բայց 3-8 հաստատ տեղին չի ունենա։ Մինչ այդ եկեղեցում հարսանեկան արարողությունները ընդհանրապես չեն թույլատրվում։